Սիրելիներ, այսօրվա ավետարանական հատվածը Հովհաննեսի ավետարանից պատմում է մեզ մեր Տիրոջ երկրավոր կյանքից այն դրվագի մասին, երբ որ Տերը առաջին անգամ հրաշք գործեց։ Եվ այդ հրաշքը գործեց Կանա քաղաքում հարսանիքի արարողության ժամանակ, երբ որ գինին ավարտվեց եւ նրա մայրը մայրամասվածածինը եւ նրա աշակերտները, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի աշակերտները, իր հետ հավիրված էին այդ խնջույքին, այդ հարսանիքի արարողությանը։ Եվ երբ որ գինին ավարտվեց, մայրը խնդրեց Քրիստոսին, որ այլևս գինի չունենք։ Եվ Տիրոջ կարգադրությամբ, Տիրոջ հրամանով ծառայողները, թակուիկները, որոնք նախատեսված էին լվացման համար, հրեական սրբագործող լվացման համար, լվացումների համար, լցվեցին ջրով եւ ջուրը վերածվեց գինու։ Չնայած որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը Մարիամ Աստվածաստին, Մարիամ Աստվածաստին խնդրանքին ի պատասխան ասում է, ինչ կա իմ ուքո մեջ ովքին, դեռ իմ ժամանակը չի ասել, բայց եւ այնպես իր մոր խնդրանքին տեղի է տալիս եւ իր մոր խնդրանքով այդ խայտառակ ամոթալի իրավիճակը շտկում է, քանի որ հարսանիքի ժամանակ գինին երբ որ ավարտվեր, Փեսայի համար շատ ամոթալի կլիներ։ Եվ սիրելիներ, մենք էլ պատահական չէ, որ մեր եկեղեցին եւ առասարակրիստոնի աշխարհը իր աղոթների մեջ, բարեխոսական աղոթների մեջ, առաջին հերթին խնդրում է Մարիամ Աստվածածնի բարեխոսությունը, որովհետեւ զավակը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր մոր խնդրանքին չի կարող այսպես անտարբեր անցնել, իր մոր խնդրանքից չի կարող անտարբեր անցնել։ Եվ այսօր էլ պիտի խնդրենք Տիրամոր բարեխոսությունը մեր ազգի, մեր զավակների, մեր եկեղեցու, մեր պետականության համար։ Թող Աստված օրհնի բոլորիդ, խաղաղ կիրակի եմ մաղթում։